ակում ով որ կայեք եք բոլորդ պրոսպեկտ Թումանյան խաչմերում։ Ինչ ա եղել։ Տղերքի տարել են 5 հոգի։ 5 տարել։ Ճշտելու բան կա։ Ինչ կա ճշտելու։ Սերժը, մեր ու ձեր հայրենիքը սարքում է Ադրբեջան։ Պարոն Փաշինյան, մեր ու ձեր հայրենիքը սարքում է Ադրբեջան։ Ձեր կարծիքը պահեք ձեզ, խնդրեմ։ Դա իմ կարծիքը չի։ Ձեր կարծիքը պահեք ձեզ։ Մենք մեր կարծիքը։ Ինչ եք մարդկանց խոչընդոտում։ Մեր կարծիքն ունենք։ Սերժը, մեր հայրենիքը սարքում է Ադրբեջան։ Հասկանում եք ինչ հատեղի ունենք։ Չենք թողելու մենք։ Ինչ ուզում եք արեք։ Ինչ ուզում եք արեք։ Հանեք խփեք, կրակեք, կտրտեք, բայց ոչ մեկը նման նպատակ չունի։ Չենք թողելու մենք դա։ Նման նպատակ չենք թողելու, տղեր։ Ու մենք ձեր նկատմամբ ոչ մի ագրեսիվություն չունենք։ Մենք ձեր նկատմամբ ոչ մի բռնություն չենք գործադրելու։ Խոսքով գործով ոչ մի բան։ Ասիք թող հանգիստ պահեն իրենց։ Հանգիստ կարող։ Երիտասարդները թող հանգիստ պահեն։ Երիտասարդները չէ, թող մի քիչ հիրոպեներություն։ Երիտասարդները նրանով որ հանգիստ չեն, բայց այդ անհանգստության մեջ իրանք ոչ խոսքով, ոչ գործով որևէ ոստիկանի իրավունք չունեն վիրավորել, որևէ ոստիկանի մատով անգամ իրավունք չունեն հպել, բայց իմացեք, որ մենք ցույց չենք տալու։ Սա խաղաղ քաղաքացիական անհնազանդության տոտալ գործողությունը Հայաստանում այսօր ամեն ինչ, Հայաստանում եւ Սփյուռքում այսօր ամեն ինչ պետք է շրջապատի։ Եթե դուք ստերլնեիք տեսնեիք երիտասարդի պահվածքը, դուք ինքներդ մեր կողմից խոսեիք իրա վրա։ Չեմ ուզում շարունակել։ Չեմ ուզում ուրիշ բան։ Պարոն Գնդապետ, իմ ներկայությամբ ես չեմ տեսել, որ մեր որևէ երկրի դուք նոր եք։ Դուք նոր եք։ Մինչև այդ մենք հանգիսող գիշեր ստեղս կցեի։ Ժորդ, ուղիղ եթերներ, ես կոչ եմ անում։ Հիմիկվանից սկսած, տոտալ ամեն ինչը շրջափակեք։ Մտեք պետական կառավարման շենքեր, արեք նստացույցեր։ Պետական կառավարման աշխատողներին շրջափակեք մուտքերը, նախարարությունների, գերատեսչությունների եւ ցույց մի տվեք, որ մտնեն աշխատանքի։ Այո։ Այո։